Верчин ժամանակները հայերի մեջ ակտիվորեն մեծացել է ցանկությունն իրենց ամառային հանգիստ անցկացնել Թուրքիայից Օվապնյա հանգստավայրերում։ Մասնագետների եւ մեր համակարգացիների կարծիքով Թուրքիայում զարգացած է սպասարկման ոլորտը եւ այնտեղ հանգստանալը շահավետ է գրպանի համար։ Ես չէի գնա, ամեն դեպքում չէի հարստացնի իրենց բյուջեն, բայց մյուս կողմից էլ այդտեղ կոնկրետ Հայաստանում հանգստանալը ավելի թանկանստում։ Ես դեմ եմ մանավանդ Թուրքիային, պետք է մտածեն ուղղակի մեր հայրենիքի մասին, չհարստացնեն օտարին։ Во-первых, должны создать все условия, чтобы армяне могли отдыхать на Сиване, чтобы это было не так дорого, приемлемые цены, чтобы были. Наверное, если будут приемлемые цены, армяне не будут ездить в Турцию. Այսօր մենք չունենք այլ ընտրանք, քանի որ ինչպես հայտնի է, Հայաստանում տուրիզմը թանկ է, սպասարկման որակը ցածր։ Եթե հայաստանյան տուրիզմը պետք է մրցակցի օրինակ թուրքական տուրիզմի հետ, ապա առաջինը գները, երկրորդը սպասարկման որակը պետք է ուրեմն համապատասխան լինի, որպեսզի մենք կարողանանք մեր քաղաքացիներին կոչ անել գնալ մեր ուրեմն սպասավայրերը։ Հայ մարդը պետք է այլ ընտրանք ունենա, նա պետք է ունենա մի տեղ, որտեղ կարող է հանգստանալ ինքը, ընտանիքը, երեխաները, և դա չլինի անհամեմատ ավելի թանկ։ Պայմանների բացակայության դեպքում մենք պետք է այդ պայմանները ստեղծենք, մեկ, և սա պետք է անի պետությունը, նպաստի դրան, մյուսը մեր կուրորտների տերերը չպետք է այդ անսահմանափակ ագահությունը իրենց դրսևորեն, մի օրում հարստանալու։ Հույդա բյուրոյի անդամ Վահան Հովանիսյանը նշեց, որ թուրքերն ունեն մեղքի զգացում և գիտակցում են իրենց պապերի արարքը։ Ըստ նրա, մեր ժողովուրդը պատրաստ չէ այսօր հարաբերվել թուրք հասարակության հետ, քանի որ պատրաստ չէ պաշտպանվելու նրանցից։ Նրա խոսքով թուրքերը կողոպտել են մեզ քաղաքական, տնտեսական և մշակութային առումներով։ Քանի դեռ նրանք չեն մեղանչել, ներողություն չեն խնդրել հայերից և չեն ճանաչել հայոց ցեղասպանության իրողությունը, Թուրքիա գնալ հանգստի անթույլատրելի է, ասում է Վահան Հովանիսյանը։ Մեր ժողովուրդը, մեր հասարակությունը ինքնապաշտպանության բնազդն է կորցրել։ Սա է ամենավտանգավորը։ Այդ ինքնապաշտպանության բնազդ թույլ չէր տա գնալ ու կարծես ոչ մի բան չի պատահել, ապրել ու ժպտալ այն մարդկանց մեջ, որոնց պապերը ուղղակիորեն մասնակից են եղել Ադանայի ջարդերին, Սասունում, Մերզերումում և այլ տեղերում մեր ժողովրդի ոչնչացմանը։ Ես դա չեմ կարողանում հասկանալ։ Թուրքագետի խոսքով տարիներ առաջ հասարակության մեջ դեռևս վառ էին ցեղասպանության հիշողությունն ու հայ-թուրքական թշնամական հարաբերությունները, ինչն արգելք էր հանդիսանում մեկնել Թուրքիա։ Սակայն տեսնելով թուրքերի վերաբերմունքը և պատշաճ հանգստի համար մատուցվող բարձրակարգ ծառայությունների որակը, Թուրքիա հանգստի մեկնող հայաստանի քաղաքացիների թիվը կտրուկ ավելացավ, և այսօր վերոնշյալ գործոններն այլևս ազդեցություն չունեն։ Թուրքիա հանգստի գնալով, ուրեմն մենք ևս մի ինչ-որ ձևով ուժեղացնում ենք Թուրքիային, որը ուղղակիորեն և անուղղակիորեն դառնալու է հակահայկական նրանց ուրեմն գործունեության ուրեմն աջակցող մի բան, ցեղասպանության միջազգային ճանաչման դեմ մի քայլ, ցեղասպանության շեղտման համար մի քայլ։ Ես հանգստանալու համար էլ չէի գնա Թուրքիա, աշխատելու համար էլ չէի գնա։ Ես հողի, իմ հողի մեջ սոված կմնայի, բայց Թուրքիայում չէի աշխատի։ Չեմ հարգում այն մարդին, որ Թուրքիայում պետք է աշխատի, իր ընտանիքը ստեղ պահի։ Եթե այդ հարցը չի լուծվում և մենք պատշաճ պատասխան չենք ստանում, ինձ թվում է հանգստանալն էլ մի տեսակ ամոթ է մեզ համար, որտեղ մենք պիտի վերջապես մեր հարցը պնդենք և մենք շատ լավ հանգստյան վայրեր ունենք, կարելի է հանգստանալ հենց Հայաստանում հայրենիքի սահմաններում։ Իսկ անվտանգ է արդյոք Թուրքիայում հանգստանալը։ Ռուբեն Մելքոնյանը գտնում է, որ թուրքական հասարակության մեջ մշտապես ակտուալ են հակահայկական դրամադրությունները, ինչը հանգստի մեկնողներն անպայման պետք է հաշվի առնեն։ Հայազգի տուրիստները Թուրքիայում պաշտպանված չեն իրավական առումով, քանի որ այդ երկրում Հայաստանը ներկայացուցչություն չունի, և եթե որևէ դեպք պատահի, մանավանդ Անտալիայում և այլն, որտեղ հայկական համայնք չկա, որևէ կառույց և որևէ վայր չկա, որտեղ Հայաստանի քաղաքացին կարողանա դիմել և իր իրավունքները պաշտպանել։ Եվրոստան ու ՅՈՒՏ տուրիստական գործակալության տուրիզմի մենեջեր Գայանե Պողոսյանի կարծիքով Թուրքիա հանգստի մեկնելու հիմնական պատճառը մեր երկրում ծովի բացակայությունն ու սպասարկման ծառայությունների բարձր գներն են։ Նա նշեց, որ գործակալությունը թեև առաջարկում է Թուրքիայի փաթեթներ, սակայն Հայաստանի քաղաքացիների համար ունի նաև այլ ընտրանք՝ հանգիստ վառնայում, որը ոչինչով չի զիջում թուրքական հանգստավայրերի։ Կան տուրիստներ, որոնք ինչ էլ դու առաջարկես, իրենք միանշանակ ընտրում են այդ երկիրը։ Չեմ կարող ասել, դա ինչով է պայմանավորված, դա արդեն կոնկրետ տուրիստի ընտրության հարցն է, բայց ասում եմ, մենք ալտերնատիվ շատ երկրներ ենք առաջարկում, եվրոպական երկրներ, նաև էկզոտիկ երկրներ ենք առաջարկում,
որոնք որ նույնիսկ երևի կկրկնվեն, բայց սերվիսով ոչինչով հետ չեն մնում Թուրքիայից, եթե ոչ ավել։ Գանե Պողոսյանի հավաստմամբ անցյալ տարվա համեմատ այս տարի Հայաստանից Թուրքիա հանգստի մեկնողների թիվն զգալի նվազել է, իսկ թուրքագետ Ռուբեն Մելքոնյանը նշեց, որ նախորդ տարի Թուրքիայից այցելել էր շուրջ 50,000 հայաստանի քաղաքացի, որից մոտ 20,000-ը զբոսաշրջության նպատակով։ Պաստորեն պատկերը հետևյալն է. Թուրքական ծովափները հայերի հանգստի համար հաճելի ու հեշտ հասանելի են, քանի որ կա ուղիղ չվերթ, բարձրակարգ սպասարկում, իսկ վիզայի խնդիր Թուրքիա մեկնողների համար չկա։ Սակայն առկա է ազգային գիտակցության և բնավորության խնդիրը, ինչը մեզ հայերիս համար պետք է խոչընդոտ հանդիսանա ոտք դնելու Թուրքիայի Հանրապետություն։